Բարև բոլորին, այսօր մենք անցնելու ենք նոր թեմա՝ երեք անհայտով առաջին աշնանի հավասարումների համակարգերի լուծում։ Այս թեման ունի ընդամենը 1 խնդիր, 61-րդ խնդիրը։ Այսօր ես կլուծեմ 61-րդ խնդրի Z և N, երկու ամենադժվար խնդիրները, քանի որ մնացած խնդիրները սրանցից ավելի հեշտ են, և եթե սա կարողանաք լուծել, ապա մնացածը հաստատ կարողանաք լուծել։ Եկեք միանգամից անցնենք Z-ին, ունենք այս 3 հավասարումները։ Նախ, որպեսզի լուծենք, եկեք այս երկրորդ հավասարման մեջ X-ը արտահայտենք Y-ով և Z-ով։ Ստանում ենք X-ը հավասարը այս հավասարման մեջ 1, մինուս Z-ը դառնում է գումարած Z, իսկ գումարած 2Y-ը դառնում է հանած 2Y։ Հիմա մենք ունենք X-ի այսպիսի արժեք, և այս X-ի արժեքը կարող ենք տեղադրել այս երկու հավասարումների մեջ, և արդեն մենք կստանանք երկու անհայտով հավասարումներ։ Եկեք կատարենք այդ գործողությունը, 2 բակագծի մեջ X-ի արժեքը, և մնացած անդամների հավասարման հանած Y, գումարած 3Z, հավասարը 7։ Եվ ամենաներքևի հավասարման մեջ 3 անգամ 1 պլուս Z հանած 2Y, և հանած 5Y, հանած 4Z, հավասարը 2։ Հիմա եկեք բացենք փակագծերը, կստանանք 2 գումարած 2Z հանած 4Y, հանած Y գումարած 3Z, հավասարը 7։ Այստեղ համակարգի նշանները եկեք դնենք, և ներքևի հավասարման մեջ բացենք փակագծերը, 3Z և հանած 6Y, հանած 5Y, հանած 4Z, հավասարը 2։ Հիմա եկեք կատարենք նման անդամների միացում, այստեղ կստացվի, նախ դնենք համակարգի նշանը, հետո արդեն 2 գումարած 2Z գումարած 3Z, այսինքն 5Z, հանած 4Y, 2Z հանած 4Y, հանած Y, այսինքն մինուս 4Y հանած Y, որն էլ մեզ մոտ մինուս 5Y է, հավասարը 7։ Նույն գործողությունը կատարանք ներքևի հավասարման մեջ, 3 պլուս 3Z հանած 4Z, կստացվի մինուս Z, մինուս 6Y հանած 5Y, մինուս 11Y, հավասարը 2։ Ահա, հիմա կարող ենք ներքևի հավասարումը բազմապատկել 5-ով և կիրառել գումարման եղանակ։ Այստեղ կստացվի, վերևի հավասարումը կմնա նույնությամբ, 2 գումարած 5Z հանած 5Y, հավասարը 7, և ներքևի հավասարման բոլոր անդամները բազմապատկում ենք 5-ով։ Ստացվում է 15 մինուս 5Z մինուս 55Y, 2-ը կրկին բազմապատկում ենք 5-ով, ստանում ենք 10։ Եվ ես կատարեցի այդ գործողությունը, տեսեք, մինուս 5Z պլուս 5Z, հիմա կարող եմ կիրառել գումարման եղանակ, և Z-երի գումարը կստացվի 0։ 2 գումարած 15 ստացվում է 17, մինուս 5Y գումարում ենք մինուս 55Y, ստացվում է մինուս 60Y, և հավասարը 17։ 17 հանած 60Y-ը հավասարը 17։
Աստեղից կարող ենք հետևացնել, որ 17 հանած 17-ը հավասար է 60y, 60y-ը տանենք մյուս մաս 17-ը բերենք, 0-ն հավասար է 60y, y-ը հավասար է 0. Y-ի արժեքը մեզ մոտ 0 էր, 0-ում, և հիմա արդեն հեշտությամբ կարող ենք գտնել z-ի և x-ի արժեքները. Նախ եկեք գտնենք z-ի արժեքը, որ ենթադրենք այս հավասարման մեջ կամ ներքևի հավասարման մեջ, այստեղ z-ը ավելի հեշտ կգտնենք, 3 հանած z, y-ը մեզ մոտ 0 է, 3 հանած z, այսինքն սա 0, հավասար է 2, դե 3-ից հանում ենք z, ստանում ենք 2, այսինքն z-ը մեզ մոտ 1 է, որովհետև 3-ից պետք է անենք 1, որ ստանանք 2, y-ը 0, z-ը 1, և հիմա x-ի արժեքը կարող ենք գտնել, x-ը հավասար է 1 գումարած z հանած 2y, z-ը 1 է, այսինքն 1 գումարած 1, 2, x-ը հավասար է 2 հանած 0, x-ն էլ հավասար է 2, տեսեք հաջորդական թվը 0, 1, 2, սա էր 61-ի z-ի լուծումը, իսկ հիմա եկեք անցնենք 61-ի a-ի լուծմանը, հիմա այսա կմաքրեմ, իսկ հիմա արդեն անցնենք a-ին, a-ում մենք ունենք հետևյալ համակարգը, x գումարած y գումարած z հավասար է 9, հաջորդը x հանած y գումարած z հավասար է 3, և x գումարած y հանած z հավասար է 3. Սա կարող ենք շատ հեշտությամբ լուծել, ոչ մի դժվարություն այստեղ չկա. Նախ եկեք այս հավասարումը դարձնենք հետևյալ տիպի, x-ը հավասար է 9 հանած y հանած z, դե y-ը և z-ը բերում ենք այս մաս, հիմա x-ի փոխարեն տեղադրենք այս երկու արժեքները, կստանանք 9 հանած y հանած z, և մնացածը հանած y գումարած z հավասար է 3, և ներքևի հավասարման մեջ տեղադրենք, կստանանք 9 հանած y հանած z գումարած y հանած z հավասար է 3. Հիմա կատարենք նման անդամների միացում, այստեղ մինուս z-ը և պլյուս z-ը կրճատվում են, այսինքն նրանց գումարը ստացվում է 0, մինուս y հանած y մինուս 2y ստացվում է 9 հանած 2y հավասար է 3, և 9-ը այստեղ մինուս y պլյուս y-ի գումարը կրկին ստացվում է 0, և մինուս 2z հավասար է 3. 9 հանած 2y հավասար է 3, 9 հանած 2z հավասար է 3. 2 մեկ անհայտով հավասարումներ ունենք, այստեղից էլ պարզ է, ուղղակի կարելի է շատ հեշտ լուծել, y-ը հավասար է 3, z-ը հավասար է 3. Եվ հիմա x-ի արժեքն էլ գտնենք, x-ը հավասար է 9 հանած 3 հանած 3, այսինքն կրկին հավասար է 3. Եվ y-ն է հավասար 3, և z-ը, և x-ը, որոնն են մեզ մոտ հավասար են 3. Սա էլ 61-ի a-ի լուծումն է, այսքանով մենք ավարտում ենք 3 անհայտով հավասարումների համակարգերի լուծումը, և արդեն մյուս տեսանյութին մենք անցնելու ենք անչափ հետաքրքիր դաս, կհանդիպենք հաջորդ տեսանյութում.